ունենալու համար, որ ժողովուրդը ովքեր որ այնքան էլ տեղեկացված չէ կամ գուցե գտնում է, որ մեր ակցիաները այդքան արդյունավետ չեն կարող լինել, ավելի հետաքրքրված լինեն եւ մեզ հետ միանան ամսի 22-ին տեղի ունենալիք մեր հավաքին։ Իսկ դուք կարծում եք, որ կան մարդիկ, ովքեր մտածում են, որ ակցիաները արդյունքի չեն բերելու, հա? Այո, բավականին շատ են ցավոք կարող եմ ասել, որ գտնում են, չնայած որ մենք այսքան ջանքեր են գործադրում, բայց դրանք միևնույնն է լինելու են հավարտապես ջանքեր, ոչ մի արդյունքի չեն հասնել։ Այսինքն, երբ փաթեթավորված է այսպես կարմիր լենտով, կարող է ինչ-որ բան փոխել, հա, այդ դեպքում։ Համենայն դեպս հույս ունենք, եթե ասենք, ուրեմն հույս ունենք, որ դա ինչ-որ կերպ կարող է փոփոխություն բերել։ Ահա, ծիրանացանակ։ Ռոզաննա ջան։